Որ Սրբազան հայր, արգարժան նախագահող, հարգելի գործընկերներ, ամոթ է, անարժանապատիվ է, նվաստ է, որ այսօր մենք այստեղ քննարկում ենք սեփական իշխանություններից անկախության հռչակագիրը փրկելու, պաշտպանելու հարցը։ Առավոտյան միջև այստեղ գալը նայում էի ադրբեջանական մամուլը, հեգնանք, ամոթանք, սեփական գնում է սեփական հրճակագիրը պաշտպանելու, մեկա չեք պաշտպանելու, սա ցիտում եմ ադրբեջանական հայտնի բլոգերներից մեկին, որտեղ քանի կան Նիկոլա, այո, սահմանադրական հանրաքվեյով դուք անկախության հրճակագիրը հանելու եք ձեր սահմանադրությունից 6 տարի շարունակ սահմանադրության դեմ հանցագործություններ, եւ սա դեռ դեդլայնը չէ, որտեղ քանի կա այս իշխանությունը ամեն օր մենք ականատես ենք լինելու սահմանադրական կարգի տապալման մարդը, Ալմատիի հրճակագիրը գրկած Պրահայում հանձնեց մեր հայրենիքը, հանձնեց Արցախը, Ալմատիի հրճակագիրը բերեց սահմանադրական դատարան, ինչ որ մի կանոնակարգի հիմքում դրվեց, որից 5 օր հետո պաշտոնական Ադրբեջանը թքեց Ալմատիի հրճակագիրի վրա, հայտարարելով, որ Ալմատիի հրճակագիրը չի կարող որոշել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանը, այնինչ մենք ասում ենք մշտապես եւ շեշտում ենք, որ 92 թվականին այդ հրճակագիրը ընդունվել է հայտնի վերապահումներով, եւ ի վերջո ես նաև հիմա հղում պիտի անեմ, 1988 թվականի հունվարի 12-ին կնքված Հայաստանի ԽՍՀ եւ Ադրբեջանի ԽՍՀ առանձին հող օգտագործողների միջև սահմանների վերականգնման եւ ճշգրտման մասին արձանագրությունը, որը ստորագրվել է 2 խորհրդային պետությունների միջև, եւ եթե խնդիրը, օրակարգը սահմանների ճշգրտումն էր, դա արված է, եւ եթե դրան մենք հղում անեինք, ապա առնվազն 12360 հեկտար տարածք դեռ պիտի անցներ Հայաստանին, բայց այս իշխանության խնդիրը բնականաբար դա չէ, այս իշխանության աշխարհաքաղաքական շպագատների նպատակը մեկ բան է՝ բերել պավադոկով Ռուսաստանը կամ Արևմուտքը, տվյալ պահին ինքը իր շպագատը ում կողմ կթեքվի, բերել, որ Ալիևը ստորագրի այսպես կոչված խաղաղության պայմանագիրը, եւ պատահական չէ, որ նույն Մոսկվայում այս ռեժիմի պարագլուխը հայտարարեց, որ մենք պատրաստ ենք հենց հիմա, հենց այս վարկյանին ստորագրել խաղաղության պայմանագիր, ինչին պատասխան հարևան երկրի նախագահը հայտարարեց, համաձայնեցված չէ ոչինչ, եթե ամեն ինչ համաձայնեցված չէ, ի դեպ աբսուրդ, ես չգիտեմ, եթե իրենցից մեկը այստեղ լիներ, այդ աբսուրդը ինչ-որ մեկը պտի պատասխանի, Ալեն Սիմոնյանը Ժնևում հայտարարում է 2 օր առաջ, որ այն վիճահարույց խաղաղության պայմանագրի 17 կետերից, հիշում եք, 13-ը համաձայնեցված է, 4-ը վիճահարույց է, հայտարարում է, 4-ից 3-ն էլ համաձայնեցրել ենք, մնացել է 1-ը, նույն ռոպեներին Պրահայում անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարում է, որ 4 վիճահարույց դրույթները մնում են եւ դրանք բավականաչափ այսպես հա բարդ են, եւ դրանց շուրջ բանակցությունները շարունակվում է, հասկանում եք սրանց աբսուրդը, 2 բարձրաստիճան պաշտոնյաներ, մեկը ստեղ նստող, մեկը անվտանգության խորհրդի քարտուղար, անում են կարևորագույն փաստաթղթի վերաբերյալ իրարամերժ հայտարարություններ, սա է սրանց լրջության աստիճանը։ Եվ ի վերջո, գիտեք, եթե մի երկրի ղեկավար, որ իր սեփական երկրի մասին, հայրենիքի մասին ասում է, «Էսեք, էս թերմածքն եք դուք համարում հայրենիք», այն ժամանակ, երբ որ Ալիևը օրեր առաջ հայտարարեց, «Մենք ձևակերպում ենք մեր հաջորդ ազգային նպատակը, ազգային իդեան, մեր հաջորդ ծրագիրը, դա արևմտյան Ադրբեջանն է», հիշեցնեմ, արևմտյան Ադրբեջանով ասելով ինչ նկատի ունի Ադրբեջանի քաղաքական էլիտան, դա 18 թվականի դեմոկրատական Ադրբեջանն է, որի սահմանադրության նախաբանը ներառված է, ով իրեն համարում է այս Ադրբեջանը այդ Ադրբեջանի իրավահաջորդ եւ իրենց հաջորդ ազգային իդեյան, արևմտյան Ադրբեջան ասելով իրենք հասկանում են Սյունիքը, Վայոց ձորը ամբողջապես, Գեղարքունիքի, Լոռու եւ Շիրակի մարզերից որոշ կտորներ,
մասնավորապես եւ այսպես ոչինչ չի փոխվելու, քանի սրանք իշխանության են եւ մենք ամեն օր ունենալու ենք տարածքների հանձնում եւ մի օր, գիտեք, այս վերջերս խոսում էի մի հետաքրքիր գիտնականի հետ, որ ազգությամբ հայ էր, բայց երբևէ չի ծնվել Հայաստանում եւ շատ քիչ է լինում Հայաստանում. Ինքը ասեց, միգուցե պիտի մտածել, որ յուրաքանչյուր ազգ, ժողովուրդ ունի իր գոյության, պետականություն ունենալու դեդլայնը եւ միգուցե դրա հետ պիտի հաշվի նստել. Ոչ, չի կարող մի պարանոիդալ իշխանություն դնել պետության վերջակետը, չի կարող եւ չի լինելու, ինչքան էլ իր ուրեմն 10-12%, իսկ ես լրագրողական իմ գործունեության ընթացքում հենց իր խմբագիր եղած ժամանակ շատ մեծ լրագրողական հետաքննություն եմ արել, թե ինչ սկզբունքով են աշխատում տոտալիտար վտանգավոր կազմականդող աղանդները, եւ ես վստահեցնում եմ, որ նիկոլիզմը դա կազմականդող պետականականդ աղանդ է, որի դեմ պիտի պայքարել նաև այո այդ տոտալիտար պետականականդ աղանդի դեմ պայքարի միջոցներով։ Ես հավատում եմ, որ հայկական Նյուրնբերգ լինելու է, անպայմանորեն լինելու է, չի կարող այլ կերպ լինել, եւ ուրեմն կեցեն մեր երեխաները, որ չեն ապրելու, ինչպես իմ ընկեր Խաչիկ Մանուկյանն է ասում, դուխով տրյապկա դարձվող Հայաստանում, եւ ուրեմն կեցեն մեր երեխաները, որ ապրելու են առանց